Ազգային ժողովը փակ գաղտնի քվեարկությամբ իշխանական իմ քայլի առաջադրած թեկնածու Լևոն Բունյատյանին չընտրեց հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի անդամի պաշտոնում։ Քվեաթուփում առկա էր 52 քվեաթերթիկ, որոնցից անբավարին ճանաչվել 3-ը, իսկ ձայները բաշխվել են հետևյալ կերպ՝ կողմ 13 դեմ 36։ 132 պատգամավորից քվեարկությանը մասնակցել էր ընդամենը 32-ը։ Իմ քայլից դեռ չեն մեկնաբանում, ինչպես ստացվեց, որ չընտրեցին իրենց իսկ առաջադրած թեկնածու ու ինչ են մանրամասնում նաև, թե ով էր միջնորդել Բունյատյանին այս պաշտոնում նշանակելու համար։ Նրան այսօր խորհրդարանին ներկայացրեց տնտեսական հանձնաժողովի նախագահ Բաբկ Ենթունյանը։ Աշխատել է հիմնականում մասնավոր հատվածում, հետո մի որոշակի փուլի արդեն սեփական ընկերությունը հիմներ, վերջին աշխատանքը 2019 թվականի հուլիսից մինչ օրս աշխատել է Energy Group ընկերությունում որպես տեխնիկական տնօրեն։ Բունյատյանի թեկնածության հետ կապված վերապահումներ ունեին թե ընդդիմադիր, թե իշխանական որոշ պատգամավորներ։ Ասում էին, կամային ու մասնագիտական ուժեղ հատկանիշներ են անհրաժեշտ Գազպրոմի, ՀԵՑ-ի, Վեոլիայի և այլ խոշոր ընկերություններին որպես հանձնաժողովի անդամ դիմակայելու համար։ Անկախ պատգամավոր Արման Բաբաջանյանը մատնանշեց թեկնածուի կենսագրության հետ կապված իր գնահատմամբ մտահոգիչ դրվագներ ու խորհուրդ տվեց նրան ինքնաբացարք հայտնել։ Ինչու հենց 2016 թվականին դուք դադարեցրիք համագործակցությունը հիմնարկի նոր ղեկավարության հետ։ Մոռացա ձեր այնուս հարցը, թե կարելի է խնդրեմ ասեմ։ Պարոն Բաբաջանյան, արձագանքեք խնդրեմ։ Ինչու եք դադարեցրել ձեր համագործակցությունը ընկերության նոր ղեկավարության հետ։ Ես անկեղծորեն շատ պիտի ուզեի, որպեսզի այս անպատրաստ վիճակը, սա իսկապես անարգանք է ազգային ժողովի նկատմամբ և իմ քայլը խմբակցության վերաբերմունքը կոնկրետ այս թեկնածուին ներկայացնելը ուղղակի անթույլատրելի է։ Ես ուղղակի առաջարկում եմ, որպեսզի ձեր թեկնածությունը հանեք և ուղղակի գնաք ձեր մասնավոր գործով զբաղվեք, որտեղ անկեղծորեն չեմ հավատում, որ դուք այնքան կամք ունեք, որ կարողանաք մեծ խոշոր ընկերությունների, Գազպրոմի, ՀԵՑ-ի և չգիտեմ մնացած Վիոլա ընկերության ուրեմն շահը, ուրեմն կարողանաք ստորադասել հանրային շահին, մեր երկրի իրական կարիքներին, սա ուղղակի անթույլատրելի վերաբերմունք է, կարող եք չպատասխանել ուղղակի։ Այդպես էլ պատրաստվում են, շնորհակալ։ Որևէ խմբակցությունում չընդգրկված պատգամավորների հետ Բունյատյանը հանդիպում չէր ունեցել։ Նրան սակայն ամենաշատ հարցերը հենց այդ պատգամավորներն ունեին։ Սերգեյ Բաքրացյանն օրինակ Բունյատյանին խնդրեց փոքրիկ վարժության միջոցով ցույց տալ, որ ՀԵՑ-ում ավելորդ ծախսեր չեն արվում։ Բնական մոնոպոլիա ունեցող բոլոր ընկերությունների մոտ ծախսագրումների ծավալը մեծացնում են, որը ի վերջո ազդում է սակագների բարձրացման վրա։ Արդեն բավական ժամանակ է սա այնտեղ չեմ աշխատում և իրենց ներկայացրած ծախսերին այստեղից հիմա մեկնաբանել, որ այո, ճիշտ է, թե սխալ է, ինչպես դուք նշեցիք, ավել են ներկայացրել, սխալ կլինի։ Արևային էլեկտրակայանների շուկայի ազատականացման էներգետիկ համակարգում մինչև 2030 թվականի ռազմավարական ծրագրի և մի շարք այլ հարցերինի պատասխան Բունյատյանը հայտարարեց, որ դրանց կանդրադառնա պաշտոնը ստանձնելուց և այդ հարցերն ուսումնասիրելուց հետո։ Վերասած մինչև 2030 թվականի մարտահրավերությունը ծանոթ չեմ, քանի որ չի եղել, որ առնչվեմ ընտրվելուց հետո և իմ այդ դիրքորոշումը կետերի հետ կապված կտեղեկացնեմ։ Այս օրինակ պատասխանները դուր չեկան պատգամավորներին, ինչի մասին վերջիներս հայտնեցին արդեն իրենց ելույթների ժամանակ։ Օրինակ ինձ թեկնածուի մեջ գոհացրեց անկեղծությունը։ Մարդը անկեղծ գալիս էր ասում էր, ես չեմ կարդաց, բայց այնուհանդերձ կարծում եմ, որ անհրաժեշտ, անկեղծությունը անհրաժեշտ, բայց ոչ բավարար գործոնը։ Ինչի՞։ Ո՞տեղ կներեք, պան Բունյատյան, երբ որ գալիս եք ազգային ժողովի ամբիոն, դուք կարող եք որևէ բան չիմանալ, չիմանալը ամոթ չէ, բայց ամոթ է իմանալ չցանկանալը։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը կազմված է 5 անդամից, հանձնաժողովի նախագահ և 4 անդամ։ Հանձնաժողովում անդամի տեղը Թափուր է դեռ 2020 թվականի նոյեմբերի 24-ից, երբ Մեսրոպ Մեսրոպյանը հրաժարականի դիմում ներկայացրեց Կոտայքի մարզպետ նշանակվելու համար։ Իմ քայլի առաջադրած թեկնածու Բունյատյանի չընտրվելուց հետո ազգային ժողովի խմբակցությունները նոր թեկնածու առաջադրելու հնարավորություն ունեն։